Տերեր ձեզ։ Հաշմանդամություն ունեցող անձանց կտրվի հնարավորություն օգտվելու անձնական օգնականի ծառայությունից։ Բացի այդ, աշխատավայրում եւ ուսումնական հաստատություններում կապահովեն խելամիտ հարմարեցումներ։ Հաշմանդամություն ունեցող անձանց անկախ ապրելու եւ համայնքում լիարժեք ներառվելու նպատակով կառավարությունը վերջերս երկու որոշում է ընդունել, որոնց մանրամասները կքննարկենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերի բաժնի պետ Աննա Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Հակոբյան։ Կխնդրեմ սկսել անձնական օգնականի ծառայությունից։ Ում է տրվելու այս հնարավորությունը և ինչ ծառայությունների շրջանակ է ներառելու։ Վերջերս կառավարությունը ընդունեց անձնական օգնականի ծառայություն տրամադրելու կարգը և պայմանները, որը բխում էր հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքից։ Օրենքը ընդունվել է նախորդ տարի։ Անձնական օգնականի ծառայությունից օգտվելու իրավունք ունեն հենաշարժական, տեսողական, մտավոր և հոգեկան խնդիրներով ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակում ունեցող անձին։ Ուզում եմ ասել, որ այս ծառայությունը նոր է իր բնույթով և սերտորեն շահկապված է ոլորտում իրականացվող ևս երկու բարեփոխումների հետ՝ անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգի ներդրման և անկախ կյանքի կենտրոնների ստեղծման։ Դա է պատճառը, որ ֆունկցիոնալության այդ գնահատման աստիճանն է դրված հիմքում և նախագծ այս օգնականի ծառայությունը սահմանվել է, որ ուժի մեջ կմտնի 2024 թվականից հենց այս նկատառումով։ Մի կողմից անձի ֆունկցիոնալության գնահատման կարգը կներդրվի 23 թվականի փետրվարից և այդ կարիքի գնահատումը լիարժեք կկատարվի։ Իհարկե մենք թիրախում սահմանել ենք ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակում, բայց այնուամենայնիվ այդ նոր մոդելի հաշմանդամության գնահատման նոր մոդելի ներդրմամբ հնարավոր է հետո փոփոխություններ անենք, որովհետև այս մոդելով ստեղծվում է մի գնահատող հանձնաժողով, որի կազմը բազմամասնագիտական է և պետք է իրականացնի կարիքների գնահատում և ճիշտ որոշարկի ծառայությունների կարիքը, այդ թվում անձնական օգնականի։ Սա մի կողմից, մյուս կողմից այս ծառայությունը սերտորեն շահկապված է մեկ այլ նոր ծրագրի հետ՝ անկախ կյանքի կենտրոնները։ Անձնական օգնականի ծառայությունը լինելու է այս կենտրոնների մի մասը, կենտրոնների ստեղծման ուղղությամբ այս պահին աշխատանքներ են իրականացվում։ 23 թվականին մենք աշխատանքներ կիրականացնենք կենտրոնի մասնագիտական կազմը համալրելու ուղղությամբ, և սա այս աշխատանքներն են պատճառը, որ ծրագիրը կներդրվի 24 թվականից, այսինքն մենք 1 տարի նախապատրաստական աշխատանքներ պիտի անենք։ Եվ անձնական օգնական կարող է լինել այն անձը, ով ունի համապատասխան գիտելիքներ և հմտություններ, անցել է համապատասխան վերապատրաստում և ունի վկայական։ Սա էլ է իրականացվելու անկախ կյանքի կենտրոնների կողմից, այսինքն մեր ժամանակ է պետք, որպեսզի մասնագիտական թիմը վերապատրաստվի և մենք ունենանք որակավորված մասնագետներ։ Շատ լավ, Տիկին Հակոբյան, անձնական օգնականը քաղաքացուն ինչով է օգնելու։ Անձնական օգնականի դերը լինելու է մի կողմից հաշմանդամություն ունեցող անձի խնամքը ապահովել, եթե դրա կարիքը կա, խնամքի մեջ ներառում է անձնական հիգիենային աջակցել, որպեսզի իրականացնի հաշմանդամություն ունեցող անձը, եթե անհրաժեշտ է որոշակի գնումներ, դեղորայք, առաջին անհրաժեշտության սննդամթերք, որ հետևի դեղորա, եթե կա կարիք դեղերը խմելու, հետևելու, հա, մտավոր հոգեկան խնդիրների դեպքում մենք ունենք այդ հարցը, որ մարդը պիտի ժամանակին օգտագործի, բայց իր խնդրով պայմանավորված կարող է դա ճիշտ չանել։ Անձնական օգնականի դերը դա պիտի լինի։ Մյուս կողմից և իհարկե տարբեր այլ խնամքի ծառայություններ, եթե դրա կարիքը կա, և մյուս կողմից պիտի աջակցի, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձը պետք է նպաստի հաշմանդամություն ունեցող անձի ազատ տեղաշարժմանը, միջավայրային արգելքների հաղթահարմանը։ Եթե կարիք կա կինո, թատրոն ուղեկցելու, աշխատավայր կամ այլ վայր, որտեղ որ կարիքը կառաջանա։ Տիկին Հակոբյան, արդյոք կա տարիքային սահմանափակում կամ կա սահմանված հստակ չափորոշիչ, որ հաշմանդամություն ունեցող անձը պիտի ունենա առաջին խումբ, երկրորդ կամ երրորդ, որ կարողանա անձնական օգնականի ծառայությունից օգտվելու։ Տարիքային սահմանափակումներ չունենք և հաշմանդամության գնահատման նոր մոդելով պայմանավորված
Հաշմանդամություն ունեցող անձը պիտի գնահատում անցնի և ֆունկցիոնալության սահմանափակման խորը աստիճանի դեպքում իրավունք կունենա այս ծառայությունից օգտվելու։ Իհարկե սա նախնական, այսպես ասած, մենք թիրախում ենք սահմանել և չափանիշը կապել ենք նաև անապահովության հետ, բացի այդ, կարծում եմ, երբ որ սկսենք փիլոտ անել, որպեսզի կարողանանք վերհանել խնդիրները, ճիշտ գնահատել թիրախումբը, արդյոք ճիշտ ենք ընտրել, կարելի է ընդլայնել խումբը եւ այլ, բնականաբար մենք սա կվերանայինք։ Տիկին Հակոբյան, արդյոք արդեն իսկ քաղաքացիները կարիք կա, որ դիմեն միասնական սոցիալական ծառայություն, հաշվառվեն հետագայում ծառայությունից օգտվելու համար, որովհետեւ քաղաքացիներից այդ ուղղությամբ հետաքրքրություն կա։ Այո, իսկապես նամակներ, դիմումներ շատ ենք ստանում, բայց դեռ կարիքը չկա, որովհետև այդ դիմումները պատասխանելու ժամկետ ունեն, մենք չենք կարող հաշվառում իրականացնել, և դիմելու կարիք չկա։ Երբ որ մենք արդեն ծրագիրը կսկսենք, այդ պահից սկսած էլ իրազեկման աշխատանքներով միգուցե տեղյակը պահենք, որ կարող են դիմել, բայց այս պահին դրա կարիքը չկա, դիմումների մեծ հոսք ունենք, և բոլորին պատասխանում ենք, որ ծրագիրը գործելու է 2024 թվականի հունվարի 1-ից։ Շատ լավ։ Տիկին Հակոբյան, անցնենք անձնական օգնականին, հենց ովքեր կարող են, ինչպես նշեցիք, որոշակի չափորոշիչներին համապատասխանող քաղաքացիները կարող են դառնալ անձնական օգնական։ Կխնդրեմ նաև մանրամասնեք, արդյոք ընտանիքի անդամը կարող է և արդյոք ընտանիքի անդամի համար պարտադիր պայման է վերապատրաստում անձնելը, որովհետև նման կարծիքների ևս հանդիպեցի, որ ենթադրենք դիցուկ մայրն ասում է, ես շատ լավ գիտեմ տղայիս կարիքները վերապատրաստվելու անհրաժեշտ հաշտություն չունեմ։ Ընտանիքի անդամը նույնպես կարող է լինել անձնական օգնական, եթե ֆունկցիոնալությունը գնահատող հանձնաժողովի որոշմամբ այդ անձը ունի 10 ժամ եւ ավելի խնամքի կարիք։ Ինչու է այսպես որոշվել, ընդհանրապես խրախուսելի է, եւ սա նաեւ հավաստում են հաշմանդամություն ունեցող անձին, ում հետ բազմաթիվ քննարկումներ են եղել, որ օգնականը լինի ոչ ընտանիքի անդամ, ընտանիքի անդամին դրանով նպաստենք, որ ինքը իր զբաղվածությունը լուծի այլ տեղում, և երեկոյան այդ խնամքը ամեն դեպքում ինքն է շարունակելու, սա հոգեբանորեն և ֆիզիկապես ձեռնտու է ընտանիքի անդամին։ Ամեն դեպքում, եթե կորոշվի, որ ընտանիքի անդամը այնուամենայնիվ ամենալավագույն տարբերակն է օգնականի, դա նույնպես օրենքը որոշումը թույլ է տալիս։ Վերապատրաստումները լինելու են անվճար։ Այո, վերապատրաստումները լինելու են անվճար պետական բյուջեի միջոցների հաշվին։ Շատ լավ, իսկ որքան է լինելու պետության աջակցությունը, պետության ներդրումը անձնական օգնականին վարձատրելու ուղղությամբ։ Այս պահի դրությամբ ժամավճար է սահմանվել, ժամը 1050 դրամի չափով։ Հիմք ենք ընդունել մեր պետական ոչ առևտրային կազմակերպություններում նմանատիպ աշխատանք իրականացնողների աշխատավարձը։ Դա բնականաբար պիլոտի արդյունքում կամ գործարկման արդյունքում վերանայման ենթակա կլինի։ Շատ լավ։ Տիկին Հակոբյան, նախագիծը մինչ կառավարության հավանությունը ներկայացնելը ինչ ճանապարհ է անցել։ Նախագիծը մշակվել է հասարակական կազմակերպությունների լայն ներգրավմամբ, հա, իրենց կողմից կարելի ասել նախնական տարբերակը, հետո համատեղ քննարկումներ ենք ունեցել, հետո դրվել է շրջանառության մեջ սահմանված կարգով և կարծիքների հիման վրա բավականին շատ լրամշակվել է։ Վերջին տարբերակի մեջ կան տարբերություններ նախնական ձևաչափից, դա այդ քննարկումների արդյունքն է։ Քանի որ բնույթով նոր է ծառայությունը, կարծիքները շատ էին տարբերվում, շատ բուռն քննարկումներ են եղել և ընդունվելու պահին այդ բուռն քննարկումները դեռ չէին մարել։ Այնպես որ սա նույնպես հիմք է, որպեսզի մենք շարունակենք այդ ուղությամբ մտածել, աշխատել, շարունակենք քննարկումները, որպեսզի ունենանք ընդունելի տարբերակ բոլորի կողմից։ Այսինքն եւ հաշմանդամություն ունեցող անձին, եւ հաշմանդամություն ունեցող անձանց հիմնական հարցերը ներկայացնող հասարակական կազմակերպությունները ունեցել են իրենց ներդրումը նախագծի։ Շատ լավ։ Տիկին Հակոբյան, խոսենք մյուս որոշման մասին, աշխատավայրում և ուսումնական հաստատությունում խելամիտ հարմարությունների մասին, սա ինչ է ենթադրում, ինչ հարմարությունների մասին է խոսքը։ Այս որոշումը խելամիտ հարմարությունների մասին նույնպես բխում է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքից, և նպատակն է, որպեսզի աշխատավայրում կամ կրթական հաստատությունում ապահովեն խելամիտ հարմարություններ հաշմանդամություն ունեցող անձի համար։ Խելամիտ հարմարությունները պիտի ապահովեն ինտերակտիվ երկխոսության արդյունքում,
Այսինքն շատ կարևոր է, այստեղ շեշտը դրվում է հաշմանդամություն ունեցող անձի կողմից ներկայացված նկատառումներին, ինչի կարիք ունի հաշմանդամություն ունեցող անձը ինքը։ Ինտերակտիվ երկխոսության արդյունքում նույնպես պայմանագիր է կնքվում կոնկրետ քայլերի, կոնկրետ հարմարեցումների վերաբերյալ։ Որոշումը տարբեր տեսակներ է սահմանում խելամիտ հարմարեցումների, այդ տեսակները նկարագրված են, դրանք կարող են լինել ֆինանսներ չպահանջողից մինչև մեծ ֆինանսներ պահանջելը, բայց այնուամենայնիվ այդ սահման է դրվել որոշումով, դրանք չեն կարող անսահման մեծ գումարների մասին խոսքը գնալ, չի կարող, պետք է լինի ինչ-որ զսպող ուժ, բայց այնուամենայնիվ խելամիտ հարմարեցում ապահովողի կողմից պիտի լինի այդ սոցիալական նախաձեռնողականությունը։ Կին Հակոբյան, կխնդրեմ մի քանի օրինակ նշեք հարմարեցման, որպեսզի գործատուների համար էլ ավելի պարզ լինի ինչ հարմարեցումների մասն է խոսքը, ինչ է ակնկալվում իրենցից։ Դա կարող է լինել օրինակ աշխատարեժիմի որոշակի փոփոխություն։ Օրինակ, որոշ խնդիրների դեպքում մարդը չի կարող մինչև ժամը 1-ը սպասել, հետո ընդմիջում անել։ Իրեն պետք է մինչև դա կարճատև ընդմիջումներով իր սնունդը ապահովի։ Մյուս դեպքում դա կարող է լինել օրինակ բռնակը փոխել կամ դռան լայնությունը փոխել, կամ լուսավորությունը սենյակի այնպես անել, որ տեսողական խնդիր ունեցողի համար լինի, կամ սեղանի բարձրությունը։ Կին Հակոբյան, մեր զրույցն ամբողջացնելով կխնդրեմ նշեք այս երկու ռեֆորմները եւ առհասարակ բարեփոխումները ուր են տանում մեզ հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերի ոլորտում, ինչ պատկեր ենք ուզում ունենալ վերջնարդյունքում։ Բարեփոխումների հիմքում դրված է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան։ Կոնվենցիայի պահանջը մեկն է, եթե ընդհանրացնենք, մեկն է ստեղծել հավասար հնարավորություններ, մատչելի պայմաններ հաշմանդամություն ունեցող անձանց բոլոր իրավունքները իրացնելու ուղղությամբ։ Այսինքն այս ծառայությունները, արդեն ընդունված որոշ իրավական ակտերը, նախագծված, որոնք դեռ ընդունման փուլում են, այդ բոլորի նպատակը մեկն է՝ հնարավորություններ ստեղծել, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձինք կարողանան իրենց իրավունքները իրացնել հաշմանդամություն չունեցող անձանց հետ համահավասար հիմունքներով։ Ստեղծել պայմաններ, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձը անկախ ապրի, ինքնուրույն ապրի, ապրի իր համայնքում, կարողանա օգտվել հասարակական բոլոր տեսակի միջոցառումներից, մշակութային, սպորտային եւ այլն, որ հաշմանդամություն ունեցող անձը որևէ խոչընդոտ եւ խտրական վերաբերմունք չունենա այս երկրում, մեր երկրում։ Շատ լավ, շնորհակալություն, այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք